Մինչ Բաքվում ընդհանում է COP29, Երևանում փաստերով են խոսում։ Ադրբեջանի ագրեսիայի ազդեցությունը մարդու իրավունքների և շրջակա միջավայրի պաշտպանության վրա խորագրով համաժողովին կլիմայական ռիսկերի ու մարդու իրավունքների պաշտպանությամբ զբաղվողները միջազգային հանրության աչքերը բացելու փորձեր են անում, հրապարակելով Ադրբեջանում մարդու իրավունքների աղաղակող խախտումներին ու էթնիկ զտումներին վերաբերող թվերու փաստեր։ Համաժողովին հատուկ հյուրի կարգավիճակով ներկա էր նաև Հայաստան ժամանած շվեդ հայտնի բնապահպան ակտիվիստ Գրետա Թունբերգը։ Արցախում էթնիկ զտումների համար Ադրբեջանին ուղված մեղադրանքներից բացի Գրետա Թունբերգը նաև առանձնակի ընդգծեց. Ադրբեջանը խորամուխ է եղել գրինվոշինգի մեջ, իմիտացիա ստեղծելով, թե կարևորում է մարդու իրավունքները։ Մինչդեռ հազարավոր արցախահայեր դժվարությունների են բախվում Ադրբեջանի ռազմական ագրեսիայի հետևանքով։ Այդ տանջանքները ճնշումներն արդարացում չունեն, իսկ աշխարհը լուռ է, ասաց երիտասարդ էկոակտիվիստը։ Ինչու ես COP29-ում չեմ, պատասխանը շատ պարզ է։ Մեր և իրենց օրակարգերը շատ տարբեր են։ Ադրբեջանը պատասխանատու է այն էթնիկ զտումների համար, որ արել է Արցախում։ Կեղծավորություն և երկերեսանիություն է, թե իբր COP29-ը կլիմային միտված կոնֆերանս է։ Ադրբեջանը ոչ միայն կարողանում է կատարել ու չպատժվել գործած սարսափելի հանցագործությունների համար, այլև նրա առջև դռներ են բացվում, աշխարհը լուռ է։ Կլիմային ուղված կոնֆերանսները, եթե անցկացվում են նման երկրում, որն իր իսկ բնակիչներին է ճնշում, իրականացնում է խոշտանգումներ, բռնի տեղահանումներ, պատանդառումներ, անհանդուրժելի և անընդունելի է։ Արցախի մարդու իրավունքների պաշտպան Գեղամ Ստեփանյանի խոսքով, երբ 120 000 հայ, այդ թվում 30 000 երեխա ամենօրյա գոյության պայքար էր մղում, միջազգային հանրությունը բավարարվում էր կոչերով ու հորդորներով և ոչ մի դատապարտում կամ գործնական քայլ։ Ադրբեջանում COP29-ն անցկացնելը միջազգային հանրության ու հեղինակավոր կառույցների կողմից ևս մեկ անգամ փաստում է, որ գործ ունենք անպատժելիության ու հանցավոր ռեժիմին խրախուսելու հետ։ Ադրբեջանում Արցախի բռնազավթումից և էթնիկ զտում իրականացնելուց հետո Ադրբեջանում կազմակերպել ամենավառ ապացույցն է այն ամենի, որ ըստ էության մենք գործ ունենք ոչ միայն պատժելիության բացակայության հետ, այլ գործ ունենք հանցագործին խրախուսելու պրակտիկայի հետ ընդհանուր միջազգային հարթակում։ Միջազգային և համեմատական իրավունքի կենտրոնի նախագահ Միեդում հայ գերիների շահերը ներկայացնող Սիրանուշ Սահակյանը, խոսելով Ադրբեջանում պահվող հայ ռազմագերիների ու Արցախի քաղաքական ղեկավարության իրավունքների ոտնահարումներից ասաց, 2020-ից ի վեր առնվազն 300 հայ է գերեվարվել, որոնցից 210-ը վերադարձել են հայրենիք։ Պաշտոնական տվյալներով այժմ Բաքվի բանտերում 23 հայ է պահվում, նրանցից 5-ը գերեվարվել են 44-օրյա պատերազմի, մյուսները, այդ թվում Արցախի ռազմաքաղաքական 8 ղեկավարները, 2023-ի արցախահայերի բռնի տեղահանման օրերին։ Ամենօրյա ռեժիմով նրանք խտրական ու դաժան վերաբերմունքի են արժանանում մի երկրում, որի առաջ մակը կանաչ լույս էր վառել ու որտեղ կլիմայի փոփոխություններին վերաբերող միջազգային հեղինակավոր գագաթաժողով է անցկացվում։ 23 պաշտոնապես հաստատված հայեր այս պահին գտնվում են անազատության մեջ, նրանց կարգավիճակը բնութագրելիս մենք տարբեր եզրույթներ ենք օգտագործում, հիմնականում գերիներ, բայց հաճախ գործադրության մեջ է դրվում պատանդ տերմինը։ Այս անձանց ազատ արձակումը իհարկե կապված է և քաղաքական, և դիվանագիտական, և իրավական աշխատանքի հետ։ Նշեմ, որ խոշտանգումների դեմ պայքար մղող որևէ միջազգային մեխանիզմ երբևէ ի վիճակի չի եղել մուտք գործել և տեսակցել այնտեղ գտնվող գերիներին։ Ինչու է Ադրբեջանն այդքան վախենում դատարան դիմելուց, որովհետև դատական գործընթացներում ճշմարտությունը բացահայտվում է հեշտությամբ, ասաց միջազգային իրավունքի մասնագետ Արաղ Ազարյանը, խոսելով 2023-ին Արցախի հայերի բռնի տեղահանման և վերադարձի իրավունքից, մատնանշեց վերջերս իրավապաշտպանների հրապարակած զեկույցը, ընդգծելով, հայերին Արցախից հեռացնելու մտադրությունը միտումնավոր է եղել, և այս պնդումը հաստատող ապացույցներն անհերքելի են։ Պետք է պահպանվի և իրացվի տեղահանված հայերի հայրենիք վերադառնալու իրավունքը, ասաց Ղազարյանը։ Թեև Ադրբեջանը արցախահայերի բռնի տեղահանումը փորձում է կողարկել որպես պատերազմի ազդեցության հետևանք, օրեր առաջ ՀԱԳ-ի դատարանը մերժեց վերջինի բոլոր առաշկությունները։
կարևոր է դիտավորությունը, իսկ դիտավորությունը դա հաստատվում է, ինչպես նույնպես դատարանը նշեց, փաստերով եւ ապացույցներով, որոնք Հայաստան այնքան շատ է ներկայացել, որ այստեղ արդեն միջազգային համայնության մոտ որևէ կասկած չկա, որ դա դեպքերնի տեղը հանում է։ Հետեւաբար վերադարձի իրավունքը պետք է լինի։ Ուսանիս նույնպես Ադրբեջանը ոչ թե վախենում է, այլ բնականաբար չի կարող հերքել վերադարձի իրավունքը, թե միջազգային իրավունքում դու բառացիորեն չեք գտնել դատարանը, բայց դա և նորմատիվ բնույթ ունի, և ոչ նորմատիվ բնույթ վերադարձի իրավունքը։ Դա սովորական նորմ, այսինքն հարյուրամյակներ շարունակ պետությունները ընդունել են, որ բռնի տեղահանված անձին իրավունքն է վերադառնա իրենց տանը։ Այլ բան է, որ Ադրբեջանը դա օգտագործում է հայելանման իր փաստարկներ ներկայացնելու, որ այդ դեպքում ադրբեջանցիներն էլ պետք է իրավունքն ա վերադառնալ Հայաստան։ Եվ Ադրբեջանը հիմնականում, եթե Հայաստանը առաջ է բերում վերադարձի իրավունքի մասին հարց, ապա Ադրբեջանը փորձում է դա հակաշրել 92-4 թվականի պատերազմի արդյունքներով, որը տեսակ կրկին նոյեմբերի 16-ի որոշումով պաստորեն դատարանը որոշեց, որ մենք 96 թվականից պետք է սկսենք գործի փաստերի մասին։ Մարդու իրավունքներից զատ համաժողովին անդրադարձ եղավ նաև կլիմայական հարցերին։ Հայաստանի ջրային ռեսուրսների քարտեզագրման և ջրային պաշարների վտանգված լինելու մասին խոսելով Կանաչ Հայաստան կազմակերպության նախագահ Թեհմինե Ենոքյանը իրախտագիտություն հայտնեց Գրետա Թունբերգին, COP29-ը բոյկոտելու և Հայաստանի բնապահպանական խնդիրներ նորակարգում պահելու համար։ Ջերմուկում Գրետան մի խումբ բնապահպանների հետ եղել է սահմանին ծանոթացել էկոլոգիական խնդիրներին, որոնք մեծապես առնչվում են ջրային պաշարներին։ Մեր կազմակերպությունը 2021 թվականից պատերազմից հետո լուսաբանել է եւ վերաքննել է, այսպես ասած, ջրային պաշարների քարտեզները, եւ մենք բացահայտել ենք, որ Վայոցյորի, Գեղարքունիքի եւ Սյունիքի մարզերի հատվածներում սահմանամերձ գյուղերում առկային լուրջ ջրային խնդիրների խնդիրներ, որովհետեւ երբ որ Ադրբեջանը առաջ է եկել պատերազմից հետո, մեր ջրային աղբյուրները, լճերը, գետերը, խմելու ամբարտակները հայտնվել են Ադրբեջանի վերահսկողության տակ, և գյուղացիները շատ դեպքերում ուղղակի չունեն հասանելիություն մաքուր ջրերի։ 20 թվականի պատերազմից հետո փոխվել է հենց ջրային ճարտարապետությունը Հայաստանում սահմաններին, և այս խնդիրները բարձրաձայնելու համար մենք բազմիցս դիմել ենք և պետական մարմիններին, որպեսզի ավելի ճշգրիտ տվյալներ կարողանան ձեռք բերել, և միջազգային համայնության ուշադրությունը գրավել է այս խնդրի վրա։ Հիշեցնենք, մինչ Հայաստան ժամանելը դեռևս Վրաստանում Գրետա Թունբերգը հայտարարել էր, որ բոյկոտում է Բաքվում անցկացվող COP29-ը։ Թբիլիսիում տեղի ունեցած բողոքի ակցիայի ժամանակ երիտասարդ էկոակտիվիստը խոսել էր ոչ միայն կլիմայի փոփոխությանն առնչվող հարցերից, այլև Ադրբեջանում մարդու իրավունքների խախտումներից ու Լեռնային Ղարաբաղում հայերի էթնիկ զտումներից։ Նոյեմբերի 15-ին Գրետա Թունբերգը բողոքի ակցիա անցկացրեց Երևանում Մակ Գրասենյակի առջև, դատապարտելով ու բացարձակապես անընդունելի համարելով կլիմայի վերաբերյալ համաժողովը մի երկրում անցկացնելը, ու շարունակաբար ճնշում են գործադրում քաղաքացիական հասարակության նկատմամբ բռնաճնշումների ենթարկում սեփական բնակչությանն ու հատկապես նրանց, ովքեր փորձում են պաշտպանել մարդու իրավունքները։ Ադրբեջանի ձեռքերն արյունոտ են, էթնիկ զտումներ իրականացրած Ադրբեջանը պետք է հաշվետու լիներ, այնինչ աշխարհը լուռ է և ոչ մի բան չասեց այդ վայրագությունների մասին։ Մի բան էլ ավելի հարթակ տրամադրեց Ադրբեջանին, որը փորձում է Կանաչի ու խաղաղության քողի տակ մաքրել մարդու իրավունքների ոտնահարման ծայրահեղ չարաշահումները։ Որդորում ենք բոլորին խոսել այս մասին, Բաքվում աշխատող միջազգային լրագրողներին գնալ և հանդիպել Բաքվում պահվող հայ գերիների հետ, պահանջել անհապաղ ազատ արձակել բոլոր քաղբանտարկյալներին ու ռազմագերիներին։ Բողոքի ակցիայի ավարտին ակցիայի մասնակից մի խումբ ակտիվիստներ նամակ հանձնեցին ՄԱԿ-ի Հայաստանյան Գրասենյակին, ապա ուղեկցեցին Գրետա Թունբերգին Գրասենյակի համակարգողի հետ հանդիպման։ Քաղաքացու ձայնը Երևանից։